Մեզ արդեն վաղուց խափում են, գաղտնիքը բացահայտված է, քաղցկեղը հիվանդություն չէ, այլ շատ եկամտաբեր բիզնես։ Աղբյուր Fit Hacker պարբերականագրում է, այսօր մեր նպատակն է ձեզ համոզել, որ քաղցկեղ հիվանդություն գոյություն չունի, քանի որ դա միայն վիտամին B17-ի ամիգդալինի պակաս է։ Նախկինում շատ մարդիկ մահանում էին ցինգայից, և ինչպես ավելի ուշ պարզվեց, դա իսկական հիվանդություն չէ, այլ վիտամին C-ի պակաս։ Մենք կարծում ենք, որ սա նույն դեպքն է։ Քաղցկեղային ինդուստրիան հսկայական բիզնես է, ամեն տարի միլիարդավոր դոլարներ են վաստակում, սակայն երբ դիտարկում ենք փաստը, որ բուժումը վաղուց է գտնվել, եզրակացությունն ավելի քան պարզ է։ Քաղցկեղը շատ եկամտաբեր բիզնես է։ Այնուամենայնիվ քաղցկեղը կարելի է կանխել հետևելով այս պարզ խորհուրդներին։ Խուճապի մի մատնվեք, հետազոտվեք և փորձեք պարզել քաղցկեղի տեսակը։ Քանի որ քաղցկեղը միայն օրգանիզմում B17-ի վիտամինի պակասն է, պետք է ամեն օր 15-ից 20 ծիրանի կորիզ օգտագործել այն կանխելու համար։ Ցորենի ծիլերը հզոր հակաքաղցկեղային դեղամիջոց են, որոնք հարուստ են հեղուկ թթվածնով և ամենաուժեղ հակաքաղցկեղային միացությամբ՝ Laetrile-ով։ Աշխարհն առանց քաղցկեղի գրքի հեղինակ բժիշկ Harold Manner-ը պնդում է, որ Laetrile-ը քաղցկեղը բուժում է ավելի քան 90% դեպքերում։ Իսկ այժմ ուշադրություն ամիգդալին կամ B17 պարունակում են։ Մրգերի կորիզները առավել մեծ խտությամբ։ Այդ մրգերից են տանձը, խնձորը, ծիրանը, սալորը, դեղցը, սերմերը, հատիկները, քնջուտը և կտավատի սերմերը, վարսակի, գարու, շագանակագույն բրնձի, տարեկանի, կորեկի հատիկները, սովորական լոբազգիները, լոբին, ոսպը, եգիպտացորենը, ոլորը, դառը նուշը և հնդկական նուշը, թութը, հավամրգին, սև թութը, ազնվամորին, ելակը, դդումը, գարեջրաեփման խմորիչը, կոշտ բրինձը։ Ահա հեշտ կլանվող B17-ի ամենահարուստ աղբյուրները. ծիրան, միջուկը, կորիզը, հավամրգի, ելակ, պտուղների սերմերը, որոնցից են բալ, խնձոր, տանձ, դեղց, սալորաչիր, սալոր, լոբազգիներ, նուշ, ազնվամորի, սորգո, մակադամիա ընկույս, մոշ, ցորենի ծիլեր, հնդկացորեն, լիմական լոբի, գարի, կեշյու, լոբու ծիլեր և կորեկ։ Բացի դրանից, ձեռքերը և սպասքը լվալիս մենք օգտագործում ենք քիմիական միջոցներ, որոնք ներթափանցում են մեր օրգանիզմ։ Դրանք փոխարինեք բնական միջոցներով։ Երբեք բանջարեղենը չլվակ սպասք լվալու հեղուկով, քանի որ այն ընկնում է դրանց հյուսվածքների մեջ և չի լվացվում։ Փոխարենը դրանք պարզապես լվացեք ջրով և ջրին քացախ ավելացրեք, ողողեք կամ որոշ ժամանակով դրեք քացախաջրի մեջ։ Դա կօգնի խուսափել այդ մթերքներին ավելացված քիմիական ծանր նյութերի ազդեցությունից։ Առողջ կենսակերպ վարեք, պարբերաբար մարզվեք, կերեք օրգանական օգտակար մթերքներ, վերահսկեք սթրեսը և օպտիմալ առողջություն կունենաք։